Ճիշտնասած, վերջին այս դեպքերից հետո, պատերազմական թոհուբոյից հետո, մեզանում հայրենասերների թիվը միանգամից շատացան։ Հատկապես շատացան այն բանից հետո, երբ որ դարձյալ ու կրկին հրադադար հայտարարվեց։ Մեկնում են արդեն Արցախ, Ստեփանակերտում սկսում են լուսանկարվել, սելֆիներ անեն, ինչպես հիմա ընդունված է ասել, եւ նույնիսկ հայրենասերների խումբը որակական փոփոխություն կրեց։ Աստղերն են մեկնում, օլիգարխներն են մեկնում, որտեղից էլ ճարում են այդ զինվորական համազգեստներով պարտադիր լուսանկարվում են, հարցազրույցներ են տալիս եւ այլն եւ այլն։ Գիտեք, ես գիտում եմ, որ այնուամենայնիվ նման մասը էլ մեզանում գոյություն ունի, ովքեր շտապում են քաղելու հաղթանակի պտուղները։ Իրականում իսկապես դա հաղթանակ էր։ Եվ եկեք ճիշտ խոսենք, ճիշտ մտածենք, այդ հաղթանակը կրեց մեր հաղթական բանակը, մեր զինվորական սպայակույտը, մեր տակտիկական պատրաստվածությունը գրագետ, հուշկու հարված հասցվեց ճշնամուն։ Եվ պարտադիր չէ, որ ամեն ինչ ասվի ժողովրդին, որտեղ ի վերջո գոյություն ունի պետական գաղտնիք, զինվորական գաղտնիք, ինչպիսի մանևրներ են եղել, ինչպիսի տակտիկական միջոցներ են ձեռնարկվել եւ այլն։ Խոսքը այդ մասին չէ, այլ այն մասին, որ այդ հայրենասերների խմբից հիմա առանձնանում են մարդիկ, ովքեր միաբերան, այո, մեր ժողովուրդն էլ այդպես ասում, խոսում են բանակը վերազինելու մասին։ Իսկապես պետք է վերազինել մեր բանակը։ Այս դեպքերը ցույց տվեցին, որ այո, բանակը վերազինել է պետք, ժամանակակից զենք է պետք մեր զինվորի ձեռքին, նա ով հոգուարությամբ, հայրենասիրությամբ, բոլորը, ազատամարտիկները, բանակը, շարքայինները, սպաները, գեներալները նետվեցին պաշտպանելու հայրենիքը, նրանց ձեռքին նետ ու աղեղ չպետք է լինի, պետք է լինի ժամանակակից զենք։ Ուրեմն ինչու է բանը, ինչ է իմ ասելիքը։ Բանն այն է, հարգելի բարեկամներ, որ պարզվում է այդ զինատեսակների գնման, ձերկ բերման մասին և այն մասին, թե պետք է անպայման փող ճարել, որ զինել բանակը, խոսում են նրանք, ովքեր տասնամյակներ շարունակ թալանել են այս ժողովրդի և պետությանը։ Հիմա ինչպես ժողովուրդն է ասում, ետ չդառնաս ու ասես, մարդ Աստծո, քո թալանածը բեր դիր, բավական եղավ, ինչքան թալանեցիք, գրպեցիք, չենք ասում ամբողջ դիր, դիր այնքան, որ կարողանանք քեզ պաշտպանել, քո որդիներին պաշտպանել, քո ծորներին պաշտպանել։ Անցյալ տարեվերջին ամերիկյան Global Financial Integrity հասարակական կազմակերպությունը ուսումնասիրել էր եւ հայտարարեց, որ վերջին տարիներին Հայաստանից անօրինական կարգով դուրս է բերվել 9 միլիարդ 800 միլիոն դոլար։ Բերնով ենք ասում, 9 միլիարդ 800 միլիոն։ Մեկ ուրիշ տնտեսագետ սոցցանցերում հաշվարկել էր, թե ինչքան փող է հարկավոր այսօր հայոց բանակը ժամանակակից զինատեսակներով զինելու համար, եւ նրա հաշվարկները կարծես թե թույլ են տվել ասելու իրեն, որ 220 միլիոն մեզ պետք է։ Իհարկե 220 միլիոն էլ է մեծ փող, 9-8 միլիարդն էլ է փող, բայց երբ որ 9-8 միլիարդը մենք բաժանում ենք 220 միլիոնի, պարզվում է, որ այդ թալանած փողերով կարելի է շուրջ 45 անգամ վերազինել մեր բանակը։ Մենք բոլորս այո ասում ենք, որ պետք է վերազինել, մենք հակված ենք դրան, պարզվում է, որ շատ հետաքրքիր ձևով դա ձևակերպեց նաև առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, խոսելով իր և նախագահի հանդիպման մասին։ Ես ուզում եմ ճշմարիտ պես ասել, որ ինքս շատ հիացած չեմ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ի վերջո նրա իշխանության օրոք ստեղծվեց այն ինկուբատորը, որտեղ աճած, ծնված ճտերը այսօր գայլի պես հարձակվել են այս պետության և ժողովրդի վրա ու թալանում են։ Բայց այնուամենայնիվ ճշմարտությունը պահանջում է ասել, որ նա թեև սկզբում ասում էր, թե դիմելով Սերժ Սարգսյանին ասել է պետք չէ նկարահանել, պետք չէ լուսանկարել, այնուամենայնիվ հարցազրույց տվեց, որը ինչ որտեղ կարելի է ենթադրել ծդալ ինչ որ մի չափով յուրատեսակ սելֆի էր, բայց ճշմարտության մի հետաքրքիր
փաստ ուզում եմ ասել նրա խոսքերից։ Մասնավորապես նա ասաց. Արտաքին վտանգի պահերին կարիքն ունենալով այդ աջակցությանը, խոսքը զինատեսակներ գնելու աջակցության մասին է, կարիքն ունենալով այդ աջակցությանը, վարչախումբը պարտավոր է որոշակի դրական քայլեր կատարել, դեմքը շրջվել դեպի ժողովուրդը, իրական պայքար մղել կոռուպցիայի, իրավապահ մարմինների կամայականությունների, մենաշնորների, սանձարձակության, ընտրակեղծարարության, պետական պաշտոնյաների անպարտավանության դեմ։ Հրաշալի է ասված։ Հրաշալի է ասված, բայց ես ասում եմ մի վերապահումով ընդունել այս միտքը։ Եթե ասում է արտաքին վտանգի պահերին կարիքն ունենք այդ աջակցությանը եւ պետք է այսպես անել, ես համաձայն չեմ։ Ինչ է, սпасելու ենք արտաքին վտանգ լինի, նոր սկսենք պայքարել այդ ամենի համար։ Ոչ ամենևին, մեր գործը պետք է լինի ամենօրյա։ Եվ ես թվում է եւ հույս ունեմ, որ այնուամենայնիվ երկրի նախագահը պետք է դեմքով շրջվի այդ պրոբլեմներին եւ այո, շատ-շատ հարցեր ներքին քաղաքականության մեջ պետք է հարգելի բարեկամներ վերակառուցել։ Կա այսպիսի մի հիվանդություն, որը կոչվում է բուլիմիա։ Հայերեն սա հնչում է դժոխ խորովայն, դժոխ եւ որովայն բառից։ Բուլիմիայով հիվանդացողները չեն կշտանում, բժիշկները այդ մասին գիտեն։ Անընդհատ ուտում են ու չեն կշտանում։ Այդ ախտը մահացու ախտ է։ Հեռու չգնանք։ Բուլիմիայով հիվանդներ մենք այսօր ունենք։ Դրանք կոչվում են մեծահարուստ օլիգարխներ։ Չեն կշտանում այդ մարդիկ։ Լավ, գրողի ծոցը թե չեն կշտանում, բայց երբ որ հայրենիքը վտանգված է, նրանք պարտավոր են կանգնել դրա այդ հայրենիքի պաշտպանության դիրքերում իրենց ֆինանսներով։ Չեն կանգնի։ Ինձ թվում է նախագահը պետք է խիստ լինի այստեղ։ Պետք է ուղղակի ասվի. Հարգելի պարոն, այսքան որ գրվել ես, ուրեմն բարի եղիր մասնահանել քո երկրի, քո ժողովրդի պաշտպանության համար, քո պաշտպանության համար։ Այդ մասին արդեն իսկ ես ասեցի։ Էլի, բայց հայրենասիրական մարդկանց ինտուզիազմի վրա ենք ուզում հենվել, ճիշտ է, շատ գործնական հրաշալի առաջարկ արեց Կամանդոսը, դիմելով աշխարի բոլոր հայ զինվորականներին, գեներալներին, որ միաբանվել է պետք, բայց դա էլի ի վերջո մենք դիմում ենք նրանց հայրենասիրական զգացմունքներին։ Այդ գեներալը, որ եկավ, ուսուցանեց, սովորեցրեց, լավ է, հրաշալի է, բայց զենք է պետք այդ զինվորի ձեռքին, զենք է պետք բանակին, հզոր զենքեր են պետք։ Այդ գեներալը ոչինչ չի կարողանալ, եթե այդ սպառազինությունը չլինի։ Իդեպ, փառք Աստծո, արդեն մի քանի գեներալներ արձագանքել են Կոմանդոսի այդ կոչին եւ պատրաստ են գալ կանգնել մեր զինվորականների հետ, մեր գեներալների հետ, մշակել համապատասխան դոկտրինաներ։ Իսկ մեր գիտնականները, չէ՞ որ տասնյակ ու տասնյակ մենք հայ գիտնականներ ունենք, ովքեր այսօր աշխատում են Ամերիկայի, Անգլիայի, այլ երկրների տիեզերագիտության, հրթիրագիտության, հրթիրաշինության այդ ոլորտներում։ Նրանցից մի մասը արդեն թոշակի է անցել, լի են դեռևս աշխատելու կարողությամբ, հարկավոր է ինձ թվում է նրանց էլ մասնակից դարձնել այդ գործին, չէ՞ որ մենք ներուժն ունենք, հիմարությունը ունենալ ներուժ և չօգտագործել այդ ներուժը։ Հին հունական ուրեմն դիսաբանության մեջ Հելլադայի Ավգիաս արքայի ախորները լսվել էին աղբով, այնքան որ այլևս անհնար էր մաքրելը։ Եվ ահա Հերակլեսը մեկ օրում մաքրում է այդ ախորները, այդտեղ ուղղելով Ալփեոս և Պինոս գետերի ջրերը։ Դա համարվում է Հերակլեսի սխրանքներից մեկը, Ավգյան ախորները մաքրվեցին։ Մեր օլիգարխների զգալի մասը, մեծահարուստների զգալի մասը ես համեմատում եմ այդ Ավգյան ախորների հետ։ Մեզ պետք է այն Հերակլեսը, ով գողի մաքուր ջրերը, հորդառատ ջրերը, մաքրելու այդ ախորները և ասելու, բավ է թալանեք, ժամանակն է հայրենիքը կերտելու,
ամրապնդելու։ Միթե դա ճիշտ չի լինի, մտածեք ինքներդ։